Okay, Armenia is a member of the Eurasian Union. 2013, what happened? Հայաստանը Եվրասիական միության անդամ է 2013 թիվ ինչ եղել է։ But now President Zaksyan is ready to sign an ambitious agreement with the European Union. Այժմ սակայն նախագահ Սարգսյանը պատրաստ է հավակնոտ համաձայնագիր ստորագրել Եվրոպական միության հետ։ And this is important for us as a European Union because we make clear that our Eastern Partnership policy isn't a zero-sum game. Ես կարևոր է մեզ որպես Եվրամիության համար, քանի որ մենք հստակորեն նշել ենք, որ մեր արևելյան գործընկերությունը այն խաղերից չէ, որում կա հաղթող եւ պատվող կամ զրոյական վերջնական արդյունք։ It's not about competition against other regional actors like Russia. Չկա դրամատուրգիությունը, մրցակցությունը չէ տարածաշրջանային այլ գործող անձանց, օրինակ Ռուսաստանի դեմ։ I strongly believe that each country of the Eastern Partnership needs a tailor-made relation with the European Union, which covers, of course, not only our interests, but also the interest of the Pacific country. Եվրոպական միության հետ հատուկ հարմարեցված հարաբերությունների կարիք ունի, հարաբերությունները, որոնք կարձագանք են ոչ միայն մեր կարիքներին, այլ նաև տվյալ պետության կարիքներին։ I know the President from many meetings within the framework of the EPP. Նախագահին ճանաչում եմ ԵԺԿ-ի շրջանակում անցկացված բազմաթիվ ժողովներից, հանդիպումներից։ And now I do hope that the complicated negotiations in detail Այժմ հույս ունեմ, որ մանրամասներով ընթացող բարդ բանակցությունը can be concluded because this will be beneficial for the people in Armenia. Հնարավոր կլինի ավարտին հասնել, քանի որ դա շահեկան կլինի Հայաստանի ժողովրդի համար and for businesses. Եվ տնտեսվարողների համար։ Every country we visit, we always meet with civil society representatives and human rights defenders. Մեր այցելած բոլոր պետություններում միշտ հանդիպում ենք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին եւ իրավապաշտպաններին, մարդու իրավունքների պաշտպաններին։ This morning they updated us on many issues related to the rule of law and fundamental freedoms, abuses by law enforcement bodies, domestic violence, media freedom, labor rights, gender equality, and the rights of minorities, to name some of the issues. Այս առավոտյան դրանք մեզ բան տեղեկություններ հաղորդեցին իրավունքի կերակայության եւ հիմնական ազատությունների հետ կապված բազմաթիվ հիմնախնդիրների մասին, իրավապահ մարմինների կողմից չարաշահումների մասին, ընտանեկան բռնության, լրատվամիջոցների ազատության, զբաղվածության եւ աշխատանքային իրավունքների, գենդերային հավասարության, պրոգրամացությունների իրավունքների մասին, իկիվս այլ հարցերի։ We encourage the Armenian authorities to launch deep reforms on these issues, to involve the civil society in the process, and to ensure impartial, credible, and effective investigations of all alleged human rights violations. Հայաստանի իշխանություններին մենք կոչ ենք տանում նշված խնդիրների ուղղությամբ խորը բարեփոխումներ նախաձեռնել, ներգրավել քաղաքացիական հասարակությանը գործընթացին եւ երաշխավորել մարդու իրավունքների ենթադրյալ խախտումների բոլոր խախտումների անկողմնական վստահություն ներշնչող եւ արդյունավետ քննությունը։ In this year in November, the Eastern Partnerships Summit will take place. Այս տարի նոյեմբերին տեղի կունենա արևելյան գործընկերության գագաթնաժողովը։ And I would find it a positive signal if this Eastern Partnership Summit in Brussels could also bring concrete positive results for Armenia. Դրական ազդակ կհամարեի, եթե Բրյուսելում անցկացվելիք այդ գագաթնաժողովը, արևելյան գործընկերության գագաթնաժողովը կարողանա դրական արդյունքներ բերել նաև Հայաստանին։ The OSCE Minsk Group co-chairs in their recent statement emphasized that Azerbaijani armed forces fires a strike across the contact line in the Karabakh conflict zone. This statement is in fact the first addressed statement during the work of mediators. And the European Union periodically emphasizes and expresses its support to Minsk Group efforts.
Do you also share their view included in this recent statement? Նկատում պարոն մոդալիստը առաջինացնել որ իհարկե Մինսկի խումբը վերջերս հայտարարություն տարածեց արտաքին անելով Ադրբեջանին որպես հերթական արձակման նախաձեռնողը եւ առաջին անգամ է նման հայտարարություն արվում դուք եվրոպական խորհրդարանը միշտ նշում եք որ դուք սատարում եք իհարկե Մինսկի խմբին եւ Մինսկի խմբի գործընթացին այս անգամ արդյոք համակարգիկ եք վերնշված իհարկե Մինսկի խմբի տվյալ հայտարարության Thank you for this question. All three European institutions share the same view. The Commission, the Member States, and a huge majority of the European Parliament. The status quo in Nagorno-Karabakh is unsustainable. Լեռնային Ղարաբաղում ստատուս-քվոն չշարունակելի է. But this conflict doesn't have a military solution. But it needs an early political settlement in accordance with the international law. The European Union isn't an active player in this conflict. But we support every diplomatic effort to find a solution. That's why the EU continues to fully support the mediation efforts and proposals of the OSCE Minsk Group co-chairs. Including our member state France. Both sides need to honor their commitments to respecting the ceasefire and resolving this conflict peacefully. We in Brussels are concerned over the ongoing arms race, confrontational rhetoric, and recurring incidents that are costing lives on both sides. The European Union encourages the parties to re-engage in the negotiations without preconditions on the basis of the Minsk Group co-chairs proposals. And the second question, please. The second question was about the closure of the OSCE office in Yerevan. On August 31, the OSCE office in Yerevan will be closed. This is because of Azerbaijan's position, which claimed that it's unacceptable for Azerbaijan to hold demining trainings in Yerevan. Taking into account all this, don't you think this position by Baku destructive? Because Armenia was the last country where the OSCE office still operated. Well, this is an OSCE, so yeah, sure. Երևանում մագանազերծման աշխատանք դասընթացներ կազմակերպելը անընդունելի է, դուք արդյոք ընդունել եք համալրուժանի մոտեցումը, աշխարհում որ այստեղ գործող իհարկե վերջին գրասենյակը Հայաստանում գործող գրասենյակն է։ On the OSCE office closure in Yerevan, Երևանում իհարկե գրասենյակի փակման կապակցությամբ is of course a matter of the OSCE, not the European Union. Իհարկե դա իհարկե խնդիր է եւ ոչ Եվրամիության. But personally, I regret that it wasn't possible to find an agreement on the extensions of the mandate of the OSCE office.
Անձամբ ես սակայն ափսոսանք եմ հայտնում, որ հնարավոր չեղավ համաձայնության հասնել ԵԱՀԿ-ի գրասենյակի լիազորության ժամկետի երկարաձգման շուրջ։ Despite the important efforts of the German, then Austrian OSCE chairmanship, to which I pay tribute. Իհեճուկս սկզբում Գերմանիայի, ապա նախագահող Ավստրիայի, որպես նախագահող պետության գործադրած ջանքեր, որոնք ես ցանկանում եմ դրվատել։ OSCE field presences are an important tool to implement the principles of the OSCE, and as you know, the European Union fully supports their work. ԵԱՀԿ-ի ներկայությունը տեղերում կարևոր գործիք է ԵԱՀԿ-ի սկզբունքները կյանքի կոչելու համար, եւ ինչպես գիտեք, Եվրամիությունը լիովին սատարում է այդ գրասենյակների աշխատանքին։ We made this view very clear when we had a conversation with representatives of the international organizations this morning. Այս առավոտյան միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ քննարկման ժամանակ մենք մեր այս տեսակետը հստակորեն արտահայտեցինք։